Ալավերդու պղնձաձուլական գործարանի հիմնադրման հուշաքարն է։ Այստեղ Հայաստանի Հանրապետության ամենահին պատմություն ունեցող ձուլարանն է։ 2020-ին լրանում է այս գործարանի հիմնադրման 250-ամյակը։ Ալավերդիում հանդիպած գրեթե յուրաքանչյուր քաղաքացի մեկ բան է ասում. սկզբում այս գործարանն է եղել, հետո նոր Ալավերդին։ Սակայն դեպի ձուլարան տանող այս ճանապարհը փակվել է 2018-ի հոկտեմբերից և հայտնի չէ, թե նորից երբ է բացվելու։ Գործարանի փակման երկու պատճառ կա։ Այն գրավադրված է ՎՏԲ բանկում և անհայտ է, թե բանկն ինչ է նախատեսում գործարանի ճակատագրի հետ։ Երկրորդ պատճառը բնապահպանական է։ 2018-ին բնապահպանության և ընդերքի տեսչությունը անթույլատրելի արտանետումների համար ընկերությանը տուգանել է 380 միլիոն դրամով և պարտավորեցրել մինչև 2018-ի դեկտեմբեր արտանետումների քանակը 90%-ով նվազեցնել, ինչը ըստ գործարանի տնօրենի անհնար էր իրականացնել։ Բնապահպանության մասով կարող եմ ասել, որ մենք օրենքով սահմանված մեր իրավունքից ենք օգտվել և դիմել դատարան։ Եվ այս պահին իհարկե սպասում ենք, թե ինչ ընթաց կստանան այս հարցերը։ Տնօրեն Լուսինե Մեջլումյանի խոսքով գործարանի բոլոր աշխատակիցներն արդեն երկրորդ անգամ ծանուցվել են աշխատանքից ազատվելու համար, ինչը ասում է սոցիալական աղետի ու արտագաղթի նոր ալիքի կբերի։ Մենք տվել ենք երկու ծանուցում, մեկ ծանուցումը տվել ենք հոկտեմբերի վերջ, մինչև դեկտեմբերի 24-ներ ժամկետը, բայց հաշվի առնելով մարդկանց ծանր, խիստ ծանր սոցիալական վիճակը, ամանորը, ծուր ձմեր վիճակը, Վալես խմբի ընկերությունների նախագահի կողմից որոշում կայացվեց եւս երկու ամսով չեղարկել նախկինում տրված ծանուցումները եւ տալ նոր ծանուցումներ արդեն մինչեւ 19 թվականի փետրվարի 28-ը։ Դե բայց հասկանալի է, որ արտադրանք չթողարկելու պարագայում անհնար է այսպես անվերջ մարդկանց ծանուցումները երկարացնել եւ պետք է ինչ-որ որոշում կայացնել։ Եվ ցավոք սրտի մարդիկ դա տեսնում են, զգում են եւ մտածում են, որ այլընտրանքը միայն արտագաղթն է։ Այսօրվա ստեղծված իրավիճակը այսպիսին է։ Վաղը սպասվում է կառավարության, ՎՏԲ բանկի ու ընկերության աշխատակիցների հանդիպում գործարանի ու նրա աշխատակիցների հետագայի հարցով։